Բարևձե, սիրելի եղբայրներ, քույրեր, մենք շարունակում ենք Հովհաննու ավետարանը սերտել, և մինչ սերտելը միջմիջների միանալն էլ, կուզեի մի քանի խոսք ասել ընդհանրապես YouTube-ով մեր հեռարձակումների վերաբերյալ. Նկատելի է, որ ոմանք բաժանորդագրվում են մեր աստվածաշնչի բացահայտումների ալիքին, բայց մի կարճ ժամանակ հետո հասկացվում է, որ այնտեղ չեն ընկել, նորից դուրս են գալիս։ Կամ խանդավառվում են սկզբնական շրջանում ինչ-որ իրենց համար հաճելի քարոզ լսելով, բայց հետո ինչ-որ մի քարոզների բովանդակություն իրենց սկսում է արդեն դուր չգալ։ Պարզ է, հասկանում ենք, ես գոհանում եմ Աստվածանից, որ իսկապես Աստված էլ ինքը իմ լսանը ճշտում է, և ես էլ իմ լսանը որոնելու ճանապարհի մեջ եմ, և ամենքին չէ, որ կարող է հասանելի լինել մեր հաղորդումները, և դրա համար ովքեր որ ջանում են Աստծո ձայնը լսելով առաջնորդվել Քրիստոսի աշակերտներ լինել, մեծամասամբ նրանց համար է, որ ես ուղիղ եթերները որոշեցինք կազմակերպել։ Վստահ եմ, ինձ համար էլ աղոթներ անում եք, որովհետև առանց ձեր աղոթների այս աղոթումները չեն կարող առաջ գնալ։ Մանավանդ այն նյութը, որի մասին պիտի խոսենք, այսօր բավականին բաներ ենք մենք առնելու Աստծո խոսքից, վստահ եմ, որ այն ամենին, ինչին, որ ես փորձում եմ բաժնեկից անել ձեզ, ամենքիդ համար շինություն կլինի, և ինչու չէ, խորհելու տեղի կտա ձեզ։ Այսպիսով մենք սկսենք Հովհաննու ավետարանի 10-րդ գլխի 14-րդ խոսքից, որտեղ Տեր Հիսուս Քրիստոսն ասում էր. Ես եմ բարի հովիվը, և ես իմիններին ճանաչում եմ, և իմիններիցն էլ ճանաչվում եմ։ Այս համարի վրա, 14-րդ խոսքի վրա մենք մի փոքր կանգ ենք առնելու, որովհետև ճիշտ է, որ մեզանից շատ-շատերն արդեն ապաշխարած, վերստին ծնված են, և բնականաբար նրանցից ոչ մեկն էլ որևէ կասկած չունի, որ հնարավոր է փրկված չլինի, Աստծո հոգին էլ իրենց մեջ է, և սրանում ոչ ոք իրոք իրավունք չունի կասկածի, որ ինքն Աստծո զավակ է։ Եվ մենք Սուրբ Գրքից էլ իմանում ենք միաժամանակ, որ ոչ ոք չի կարող Հիսուսին Տեր ասել, եթե ոչ Սուրբ Հոգով։ Եվ նաև կարդում ենք, քանի որ որդիներ ենք, ասի որդուքին ուղի մեջ, որ աղաղակում է Աբա, որ թարգմանությամբ նշանակում է Հայր։ Եվ հենց այստեղ ուզում եմ կանգ առնել մի պահ, և իմ հարցը ուղղել ձեզ. Արդյոք ձեր միջից դուք իսկապես լսել եք Աբա արտահայտությունը, և արդյոք ձեր անունով Սուրբ Հոգին դիմել է, և դուք իրոք ներքին բերկրանք և ուրախություն եք ապրել, որ Աստված ձեզ անունով կանչում է, ինչպես Տեր Հիսուսն ասեց, որ իր ոչխարները իր ձայնը կլսեն։ Եվ տարածիորեն, երբ որ ինքն ասում էր, որ կգնա և նորից կգա, ապա խոսքը, որ վերաբերում էր Սուրբ Հոգուն, մենք գիտենք, որ այսօր Սուրբ Հոգով նա մեր մեջ գտնվելով, նա խոսում է մեր հետ, ինչպես կարդում ենք Սուրբ Գրքում, շատ պարզ ասվում է, որ նա մեզ կանչում է անուններով, մեր անուններով։ Եվ ես կուզեի, որպեսզի մենք ուշադրություն դարձնենք, այն, որ Տերը մեզ ճանաչում է, դա մենք հասկանում ենք, Աստված ամենքին է ճանաչում, մանավանդ իրեններին, ինչպես կարծացինք, որ իմիններին ճանաչում եմ, իմիններից էլ ճանաչվում եմ։ Եվ իմ խոսքը գերազանցապես երկրորդ հատվածին է վերաբերելու։ Մենք որևէ կասկած չունենք, որ մեր ապաշխարության մեջ Աստծո հզոր ներգործությունն է եղել, և Աստված ինքն է հանդիպել մեզ, և աշխարհից գտել, և հանել է աշխարհից, և այսօր մենք իր զավակները, իր որդիներն ենք։ Վստահ ենք, որ Աստված մեզ հետ հանդիպել է, սակայն մյուս կողմից էլ ուզում եմ ուշադրություն դարձնենք սրա վրա։ Գիտենք այն, որ Աստված հանդիպել է մեզ, և մենք վերստին ծնվել ենք, բայց բավարարվել այսքանով, սա ընդամենը նշանակում է մնալ գաջաջ հասակի մեջ և մնալ կաթնակերության մակարդակի մեջ։ Ինչպես Պողոս Առաքյալը Կորինթոսի եկեղեցուն գրած իր թղթում շատ պարզ ասում է, որ թեպետ շնորհքների առատություն ունեք, և պարգևների մասին էլ բավականին շատ է խոսում Կորինթոսի եկեղեցուն, բայց այնտեղ նշում է, որ Կորինթոսի եկեղեցու անդամները դեռևս հոգևորներ չեն, որովհետև ընդունակ չեն հոգևոր բաները զանազանելու, որովհետև հոգևոր բաները կատարյալներին են վերաբերում, բայց արի ու տես, որ Կորինթոսի եկեղեցում դեռևս կաթնակեր են։ Պողոս Առաքյալը մեծ ջանք է թափում իր թղթերում աշակերտներին Աստված ճանաչողության մեջ ավելի առաջ տանելու։ Այն, որ Աստված հանդիպել է, շատ լավ է, բայց մենք արդյոք հանդիպել ենք Աստծուն։ Գուցե որոշներին շփոթեցնի իմ հարցադրումը, ինչ է նշանակում մենք հանդիպել ենք արդյոք Աստծուն, որովհետև իրականում հնարավոր է, որ մարդը ապաշխարած լինի, վերստին ծնված լինի,
իր աստվածպաշտության մեջ աստծո միջամտությունը իր կյանքում բազմաթիվ անգամներ տեսած լինի, լինի դա բժշկություն, լինի դա ողորմություն, ամենատարբեր առումներով աստված հնարավոր է իրեն այցելել է, բայց խնդիրը հետևյալն է, որ Սամարացի կնոջը Տերը ասեց. Դուք պաշտում եք նրան, դուք երկրպագում եք նրան, որ ինչ եք ճանաչում. Հնարավոր է մարդը երկար տարիներ ինքը երկրպագի Քրիստոսին, նրա անունը իր շուրթերին վերցնի, բայց Աստծո ուզածը, որ ավելի ու ավելի Աստված ճանաչողության մեջ տվյալ անձը աճած լինի, այս անձնավորությունը այդպես էլ այդպես ցանկալի կամ չդրսևորի. Ուզում եմ ընթերցենք Հովանու Ավետարանից 13-րդ գլխի 8-21 խոսքերը, որպեսի մեզ համար պարզ լինի, թե իսկապես այդ ճանաչողությունը մեր Աստծուն ճանաչելը կամ նրա հետ հանդիպելը, ինչպես է Տեր Հիսուսը ժամանակին ասել, այդ մասին ինչպես է ասել, ավելի ճիշտ 14-րդ գլուխ, Հովանու 14-ի 8-21-ը լսենք. Ֆիլիպոսը նրան ասեց. Տեր, հայրը ցույց տուր մեզ և բավական է մեզ. Հիսուսը նրան ասեց. Այսքան ժամանակ ձեզ հետ եմ և ինչ ճանաչեցիր, Ֆիլիպոս, ինձ տեսնողը հորը տեսավ, և դու ինչպես ես ասում, հայրը ցույց տուր մեզ. Չես հավատում, որ ես հոր մեջ եմ և հայրն ինձանում է. Այն բանը, որ ես խոսում եմ ձեզ հետ, իմ անձից չեմ խոսում, բայց հայրը, որ ինձանում բնակված է, նա է գործում այդ գործերը. Հավատացեք ինձ, որ ես հոր մեջ եմ և հայրն ինձանում է, ապա թե ոչ իսկ այն գործերի համար հավատացեք ինձ, ճշմարիտ ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ինձ հավատացողը այն գործերը, որ ես գործում եմ, նա էլ կգործե և նրանցից էլ ավելի մեծ բաներ կգործե, որովհետև ես իմ հոր մոտ եմ գնում։ Եվ ինչ որ խնդրեք իմ անունով, այն եմ, որ հայրը փառավորվի որդումը։ Եթե իմ անունով մի բան խնդրեք, ես կանեմ։ Եթե ինձ սիրում եք, իմ պատվիրանքները պահեցեք, և ես հորը կաղաչեմ, և ուրիշ մխիթարիչ կտա ձեզ, որ մնա ձեզ հետ հավիտյան, ճշմարտության հոգին, որին աշխարհս կարող չէ ընդունել, որ չէ տեսնում նրան, և ոչ էլ ճանաչում նրան։ Բայց դուք նրան ճանաչում եք, որովհետև ձեզ մոտ է մնում և ձեզ հետ կլինի։ Ձեզ, որ չեմ թողիլ, կգամ ձեզ մոտ, մի փոքր ժամանակ էլ և աշխարհքն էլ չի տեսնել ինձ, բայց դուք կտեսնեք ինձ, որովհետև ես կենթանի եմ և դուք կենթանի կլինիք։ Այն օրը դուք կճանաչեք, որ ես իմ հոր մեջ եմ և դուք ինձանում և ես ձեզանում։ Սեներ, այստեղ Հիսուս Քրիստոսը հորը ճանաչելու համար մեզ հատուկ շեշտադրումով ասում է, այն օրը, երբ որ Սուրբ Հոգին Մխիթարիչը կգա, այն օրը դուք կճանաչեք, որ ես իմ հոր մեջ եմ, քանի որ Ֆիլիպոսը հորն էր ուզում տեսնել, ասում էր, հորը ցույց տուր մեզ և բավական է, և Տեր Հիսուսն ասում էր, ես հոր մեջ եմ, հայրն ինձանում։ Եվ այս հարցը, որ Ֆիլիպոսը տալիս էր, մարդկային բանականությանը իրոք անհասանելի էր, ինչպես կարող է Աստված լինել մարդու մեջ, և միաժամանակ Տեր Հիսուսն ասում է, որ ինքն էլ հոր մեջ է։ Սա իհարկե ընկալելի չէր մարդուն, և դրա համար Աստված նախատեսել էր իրեն ճանաչելու համար իր Սուրբ Հոգին։ Պողոս Առաքյալը բազմաթիվ տեղերում այդ մասին ասում է, որ Աստված իր Սուրբ Հոգին տվավ մեզի, որպեսզի ճանաչենք այն բաները, որ ինքը մեզ տվել է։ Եվ Աստված մեզ տվել է իր Որդին, Աստված մեզ տվել է իր խոսքը։ Եվ առանց Սուրբ Հոգու մենք չենք կարողանալու հասկանալ ու ճանաչել։ Եվ Սուրբ Հոգու մասին էլ ասում է, որ նա երբ որ գա, ինչ պիտի անի, նա պետք է մեզ սովորեցնի, իր անձիցը չպտի խոսի, ինչ որ Հիսուսի մասին լսի, Հիսուսից լսի, Հիսուսից առնի, պիտի փոխանցի մեզ։ Հետևաբար Սուրբ Հոգին եկել է, որպեսի մեզ ճանաչեցնի հորը, և Հիսուսից առածը մեզի փոխանցի։ Եվ քանի որ աշակերտները դա չէին հասկանալու, մինչև որ Սուրբ Հոգով կմկրտվեին, և Աստու Հոգուն տեղ կտային իրանց մեջ, և Աստու Հոգին կսկսեր խոսել, ես հենց այդ սկզբունքով էլ հենց սկզբից այդ մասին ձեզ ներկայացրեցի, որ Աստու Հոգին մեր միջից Աբա արտահայտությամբ բավականին հրաշալի կերպով մեր որդի լինելն է հրճակում։ Եվ եթե դու չես լսել քո ներսից Աբա արտահայտությունը, և քո ներսից Սուրբ Հոգին քո հոգուն աղակել չի տվել Աստծուն որպես մեկը, որը քո հայրն է, ապա դու թեպետ որդի ես, բայց դեռևս ճանաչողություն չունես։ Սակայն Սուրբ Հոգին քո ներսից Աստծուն հայր է ասում,
Եվ դա բավարար հիմք է մեկ անգամ եւս ինչպես կարդացինք որ Աստված իր որդու հոգին ուղարկեց մեր մեջ եւ առանց այդ հոգու մենք Հիսուսին Տեր չենք կարող ասել որ աղաղակում է Աբա Հայր։ Ինչպես տեսնում եք Աստված մեր բանականությունը մեր մտքի մեջ տեղի ունեցող երկրպագությունը ավելի ուշադրություն չի դարձնում քան որ մեր հոգում է տեղի ունենում երկրպագությունը։ Սամարացի կնոջն ասեց Դուք երկրպագում եք նրան, որին չեք ճանաչում։ Ինչու չեք ճանաչում դուք նրան։ Եվ ընդհանրապես նրանք ովքեր որ այսօր քրիստոնյաներ են իրենց կոչում, կարող են արդյոք հասկանալ մի բան, որ այն վարդապետությունը, որ 21-րդ դարում այսօր ունեն եւ սովոր են իրենց հարանվանական վարդապետություններով, խիստ կարող է տարբերվել առաջի դարում այն ամենից, ինչ որ առաքյալները ներկայացրել են։ Նրանք կատարելապես լսել են Աստծո ձայնը իրենց միջից եւ առաջնորդվել են։ Երբ ես ասում եմ Աստծո ձայնը լսել եւ առաջնորդվել են, ես ի նկատի ունեմ, որ Սուրբ Հոգին միայն աղոթք չէ, որ բարձրացնում է մեր միջից, սա ես անընդհատ ասելու եմ, որպեսզի ի վերջո իմ հայրենակիցները վերջ-վերջո սա հասկանան, որ Աստծո Հոգին խոսում է, եթե խոսում է, ուրեմն նա տարածիորեն մեզ հետ որոշակիորեն հաղորդակցություն ունի, իր անձից էլ չի խոսում։ Հապանալինելով այն խողովակը, որով կարող է խոսել որդին, ներկայացնում է մեզ որդու խոսքը, միաժամանակ նաև հոր խոսքը։ Հովանու 17-րդ գլխի մեջ մենք արդում ենք, որ Տեր Հիսուսը մի քանի անգամ այս խոսքերն ասում է։ Ուրեմն 17-ի թերևս 23-րդ խոսքից մինչև 26-ը։ Նրանց տվի, որ մեկ լինեն, ինչպես մենք էլ մեկ ենք։ Աստծո ուզածն է, որպեսզի մենք Քրիստոսի հետ մեկ լինենք եւ նաեւ միմյանց հետ մեկ լինենք։ Այսօր արհեստականորեն միաբանություններ ու միություններ են ստեղծված։ Բայց այն միաբանությունն ու միությունը, որ կարող է ստեղծել Սուրբ Հոգին, քիչ հետո մենք ավելի խորը կտեսնենք, թե դա ինչպես է տեղի ունենում եւ ինչպես է Աստված անում։ Ես նրանցում եւ դու ինձանում, որ կատարյալ լինեն միությունում, որպեսզի աշխարհը գիտենա, թե դու ուղարկեցիր ինձ։ Եվ սիրեցիր նրանց, ինչպես ինձ սիրեցիր։ Ես ուզում եմ այս խոսքը ուղղել իմ հայ ժողովրդին, ուզում եմ իմ քրիստոնյա ժողովրդին ուղղել։ Կարող եք դուք ասել, որ իսկապես այս խոսքերի մեջ եք դուք։ Այստեղ մենք կարդում ենք, որ Տեր Հիսուսն ասում է, որ ես այն փառքը, որ ինձ տվիր, նրանց տվի, որ մեկ լինեն, ինչպես մենք էլ մեկ ենք։ Հիսուսն ասում է, որ ինքը փառք է տվել, փառք է տվել իր եկեղեցու անդամներին, քրիստոնյաներին։ Եվ այդ փառքին ո՞ր փառքն է։ Միության ու միաբանության փառքը։ Եվ ասում է, ես նրանցում եւ դու ինձանում, որ կատարյալ լինեն միությունում, որպեսզի աշխարհը գիտենա, թե դու ուղարկեցիր ինձ, ով հայ ժողովուրդը, որ թմբկահարում ես քեզ աշխարհով որպես առաջին քրիստոնյա ժողովուրդ։ Միաբանություն եւ մեկ եկեղեցի գոյություն ունի։ Ցավոք սրտի մենք սա չենք կարող արձանագրել։ Մեր ժողովուրդը սիրում է անընդհատ պարակտվել անգամ եկեղեցու առումով։ Ես հա մտածելու տեղիք պիտի տա։ Տեր Հիսուսն ասում է, ով որ ինչ չի հավաքում, ցրվում է, նա իսկապես թշնամուց է, նա հակառակորդից է։ Բայց մենք այսօր տեսնում ենք տենդենսն ավելի ու ավելի պարակտվելու, գնալով ավելի է խորանում։ Եվ այս համարի մեջ մենք պարզ տեսնում ենք, Տերը միության ու միաբանության մեջ է փառավորվում։ Եվ ուզում եմ, որպեսզի դու դրանով, ով հայ ժողովուրդ, ճանաչելի լինես աշխարհում, երբ որ դու մեկ եկեղեցի կունենայիր Հայաստան աշխարհում, եւ ոչ թե կունենայիր այսքան բազմերան եկեղեցիներ։ Կարդում ենք շարունակության մեջ Տեր Հիսուսն ասում է. Հայր, նրանք, որ ինձ տվիր, կամենում են, որ ինչտեղ, որ ես եմ, նրանք էլ ինձ հետ լինեն։ Որ իմ փառքը տեսնեն, որ տվիր ինձ, որովհետև աշխարհի հիմնելուսն առաջ սիրեցիր ինձ։ Արդար Հայր, աշխարհը չճանաչեց քեզ, բայց ես ճանաչեցի քեզ։ Եվ սրանք ճանաչեցին, որ դու ուղարկեցիր ինձ։ Եվ ես քո անունը ճանաչեցրի նրանց եւ կճանաչեցնեմ, որ այն սերը, որով ինձ սիրեցիր, նրանցում լինի եւ ես էլ նրանցում։ Ահա ընտրեմ այդ միության հիմքում սերն է ընկած։ Ինքը Տեր Հիսուսն ասում է, որ Աստծուն ճանաչողը այդ սիրո է միության մեջ գտնվողը պիտի լինի։ Իսկ եթե դու թմբկահարում ես քո հանրանվանությունը, դու լավ իմացի, որ Աստծո անունը պարապտեկն է շուրթերի դառնում, եթե դու միաբանության ձգտող անձը չես։
Այսօր մենք գիտենք, որ ամեն մեկը կարչել է իր վարթապետությունից եւ մտածում է, որ արդեն ինքը հասել է այն բարձրակետին, որ Աստված իրանից ուզում է եւ հիմա պինդ է բռնել իր ուզածը, իր ձգտածը, հասածը, այսպես ասած, եւ երբեք չի ուզում իր գահից իջնել. Սա մեր այսօրվա ցավն է, բայց ուզում եմ շարունակենք այնուամենայնիվ, թե Տեր Հիսուսը ում է անվանում իմիններ. Հեպտացից գրքում մենք 23-րդ գլխի 26-րդ խոսքում կարդում ենք. Տերը Իսրայել ժողովրդին երբ որ ընտրեց, ասեց հետևյալ խոսքերը. Եվ դուք սուրբ պիտի լինեք ինձ համար, որովհետև ես Եհովա սուրբ եմ, և ձեզ որոշեցի ազգերիցը, որ իմը լինեք. Այս ընտրյալ ժողովրդին Տերն ասում է, որ ես ձեզ կանչել եմ, որ դուք իմը լինեք, բայց դուք իմը կարող եք լինել միայն մի դեպքում, երբ որ դուք սուրբ լինեք. Հիմա եթե մենք մեզ այնուամենայնիվ հրճակում ենք առաջինը կամ ինչևից է քրիստոնյա, մենք երբևէ սրբության մասին մտածում ենք, որպեսզի մենք կարողանանք հստակ ասել, որ այո, մենք քրիստոնյա ենք եւ Աստծուն ենք. Տեր Հիսուսը ասում է. Իմիններին ճանաչում եմ, իմիններիցն էլ ճանաչվում եմ. Մենք դեռ էլի կանդրադառնանք, թե արդյոք դու այդ իմինների ցուցակում ես. Կուզես իմանալ, դու իմինների ցուցակում ես, որ Տերն ասեց, իմիններին ճանաչում եմ, իմիններիցն էլ ճանաչվում եմ. Եվ հիմա, եթե դու Տեր Հիսուսի ասած ես խոսքի մեջ ես, դու պետք է ապացուցես քո ճանաչողությունը. Տեր Հիսուսն ասում է, իմիններից ճանաչվում եմ. Մաղանք եմ Մարգարեության 3-րդ գլխի 16-18-ը լսենք. Այն ժամանակ խոսեցին Տերիցը վախեցողները իրար հետ, և Տերը ականջ դրավ ու լսեց. Եվ հիշատակի գիրք գրվեցավ նրա առաջին Տերիցը վախեցողների համար, և նրա անունը պատվական համարողների համար. Եվ նրանք իմը կլինեն, ասում է Զորաս Տերը, այն օրը, որ ես կանեմ իմ սեփականությունը, և ես նրանց կխնայեմ, ինչպես մի մարդ իր որդին կխնայե, որ ծառայում է իրան. Եվ դուք ետ կդառնաք և կտեսնեք արդարի ու անբարիշտի տարբերությունը, Աստծո ծառայություն անողին և ծառայություն չանողին տարբերությունը. Այստեղ դարձյալ Աստված ասում է, որ ինչ որ մի հատ հատված ունի ժողովրդի մեջ, բաժին ունի, որ կոչվում է Իրենը. Ովքեր են այդ Իրենները, այսինքն որ Տերն ասում էր իմինները. Տերիցը վախեցողները իրար հետ խոսեցին, և Տերը ականջ դրավ ու լսեց, և հիշատակի գիր գրվեցավ նրա առաջին Տերիցը վախեցողների համար, և նրա անունը պատվական համարողների համար. Եվ Տերն ասում է, և նրանք իմը կլինեն, ասում է Զորաս Տերը, այն օրը, որ ես կանեմ իմ սեփականությունը. Ես ունեմ վկայություն, 1986 թվականին մեր մոտ եկեղեցի այցելեցին երկու մարգարեներ, եկեղեցին շատ մեծ չէր, մարգարեություններ եղան շատերի համար, բավականին շինություն եղավ, և հիշում եմ ինձ համար եղած մարգարեությունը, ես երկու տարվա նոր ապաշխարած անձ էի, և իմ համար խոսք եղավ, և Տերն ասում էր, ես ուզում եմ քեզ իմ սեփականության մեջ վերցնել. Տերն ասում է, որ ինքն ուզում է, որ ինձ իր սեփականության մեջ վերցնել, այս խոսքի համաձայն, որ Տերն ասեց, որ իրենը կլինեն ինչպես սեփականություն. Եվ երբ որ մենք այս ամենը լսում ենք, ակամայից մենք մեր աստվածճանաչողության մեջ, Աստծուց մենք մեր անձերի մեջ ունենք այդ վկայությունը, որ իրենն ենք, մենք կարդում ենք Սուրբ գրքում այդ մասին, որ նրանք, որ նրանն են, այսինքն նրանք, որ Աստծուն են, իրենց անձերի մեջ վկայություն ունեն, վկայություն են առել, թե իրենք նրանն են. Դա տրամադրություն չի, դա միտք չի միայն, դա հստակ Սուրբ Հոգու խոսք է, որ քո անունը հնչեցնում է և ասում է, որ դու նրա զավակն ես, որ դու նրանն ես. Ցավոք սրտի քրիստոնեությունը այնքան նոմինալ մակարդակի է իջած, քրիստոնեության արժեքները և առհասարակ սկզբունքները նշաձող այդ սկզբունքները այնքան է ցածրացած, որ մարդիկ բավարարվում են իրենց շրջապատում, ինչ որ միջավայրերում, ինչ որ քրիստոնեական մթնոլորտ տեսնելով, կարծեցյալ բավարարվում են դրանով և դրանից ավելին առաջ գնալ չեն ցանկանում. Եվ այդ մասին Եսայի մարգարեն ասում է հենց ցավով, ասում է իր ժողովրդի մասին իմիջիայլոց, և երբ որ կարդում ես այդ տողերը, նաև այն, որ Տերն ասում է, իմ ժողովուրդը կկործվի գիտություն չունենալու պատճառով, լավ ասում ես, ինչու Աստծո ժողովուրդը չի ուզում Աստծո գիտությունը ունենալ. Ինչու մարդիկ մտածում են, որ կարող են իրենց հասկացած ձևով Աստծուն երկրպագել, և հենց դա է, որ Աստված ուզում է.
Ես այն մարգարեության առաջի գլխի 2-ից 3 խոսքերը լսենք. Լսեցեք ով երկինք, եւ ականջ դիր ով երկիր, որովհետեւ Եհովան է խոսում. Ես զավակներ մեծացրի, բարձրացրի, բայց նրանք ամստամբեցին ինձ դեմ. Ես ճանաչում եմ իր Տիրոջը, ես իր Տիրոջ Մսուրը, բայց Իսրայելը չի ճանաչում, իմ ժողովուրդը չէ իմանում. Այստեղ հրահանգ կա, որ մենք ճանաչենք Աստծուն. Այստեղ հրահանգ կա, որ եթե մենք Քրիստոսի իմիններ այդ Աստվածի մեջ են գտնվում, ապա մեզանից յուրաքանչյուրը պետք է ճանաչի, որովհետև Տերն ասում է, իմիններից էլ ես կճանաչվեմ. Եզեկիել 34-րդ գլուխը լսենք, 17-ից 31 խոսքերը. Եվ դուք ով իմ ոչխարներ, այսպես է ասում Տեր Եհովան, ահա ես դատաստան եմ անելու ոչխարի և ոչխարի մեջ, խոյերի և նոխազների մեջ. Ուշադրություն դարձրեք, որ սա կարող է մարգարեական հնչել ողջ հայ ժողովրդի համար, անգամ և շարքային հավատացյալների և միաժամանակ սպասավորների համար. Եվ դուք ով իմ ոչխարներ, այսպես է ասում Տեր Եհովան, ահա ես դատաստան եմ անելու ոչխարի և ոչխարի մեջ. Սա հավատացյալների միջև եղած հարաբերություններն են, որ Տերն ասում է, ես պետք է այդ հարաբերությունները վերհանեմ. Խոյերի և նոխազների մեջ. Այս խոյերն էլ այդ ոչխարներին առաջնորդողներն են, նրանց առջևից գնացողներն են. Պատասխանատվություն, ուժի, կարողության, ներգործության իրենց հետևեցնողներն են. Սա քիչ է ձեզ համար, որ դուք լավ արոտում եք արածում, ձեր արոտի մնացորդը ձեր ոտքերովը կոխել եք տալիս, և մաքուր ջուրը խմում եք, մնացածը ձեր ոտներովը պխտորում եք, և իմ ոչխարները ձեր ոտնակող խարածն է ուտում, և ձեր ոտներով պխտորածն է խմում. Դրա համար այսպես է ասում Տեր Եհովան, ահա ես ինքս պիտի դատեմ պարարտ ոչխարի և նիհար ոչխարի մեջ, որովհետև դուք ձեր կողքովը հրում եք և ձեր եղջյուրներովը հարում եք ամեն տկարներին, մինչև որ նրանց ցիրության արիք դրսումը։ Մենք այսօր տեսնում ենք քրիստոյաների, որ դեգերում են տարբեր հարամանությունների մեջ, ինչ որ մեկերին, ինչ որ մեկերը հրել են, այդպես ասած չեն տեղավորվել այդ ինչ եկեղեցում, դուրս են եկել, գնացել են ուրիշ տեղ, ընդեղ էլ տեղ չունեն, ընդեղ էլ տեղ չունեն, անընդհատ պտտում են, ծրված են։ Եվ կա մի այսպիսի հոգեբանություն էլ, որ ամեն տեղ ավետա անեք հարուզում, միշտ կարևոր է, որ որտեղ գտնվենք, մի օր այստեղ կգտնվենք, մի օր էլ այնտեղ կգտնվենք, և այսպես անընդհատ իրենց անձերը սովորեցրել են ամենատարբեր եկեղեցներում շրջելով։ Եվ մենք շարունակության մեջ լսում ենք, բայց ես պիտի փրկեմ իմ ոչխարներին, և նրանք այլևս պիտի չհափշտակվին, և պիտի դատեմ ոչխարի և ոչխարի մեջ, և նրանց վրա մեկ հովիվ պիտի դնեմ, և նա պիտի արածեցնե նրանց։ Այս կարությունը Տեր Հիսուսի մասին է, բնականաբար, նա պիտի արածեցնե նրանց, նա է լինելու նրանց հովիվը, և ես Տերս կլինեմ նրանց համար Աստված, իսկ իմ Դավիթ ծառան իշխան նրանց մեջ, ես Տերս եմ խոսել, և ձեզ հետ խաղաղության ուղտ պիտի դնեմ, և պիտի դադարեցնեմ չար գազաններին այդ երկրիցը, և նրանք կբնակվեն անապատումը ապահով և կքնանան անտառներումը։ Իհարկե մենք սրան դերերի կանդրադառնանք, որովհետև մենք Տեր Հիսուսի խոսքերի մեջ, նույն Հովանու 10-րդ գլխի մեջ, հետագայում մենք կտեսնենք խոսքեր, որ համահունչ են քիչ առաջվա Եզեկիել մարգարեության մեջ եղած մարգարեական խոսքերից։ Եվ ներքևում մենք կարդում ենք այդ մասին, որ երբ որ Իսրայել ժողովուրդը այդ հովությունը կառնի, երբ որ Աստծո ժողովուրդը այդ հովությունը կառնի, ապահով կբնակվի, վախեցնող չի լինի, նրանց արտերը, թշնամիները չեն գա այդպես հնձեն տանեն, և նրանց ունեցվածքը չի կողոպտվի, և դուք իմ ոչխարները, իմ արոտի ոչխարները, մարդիկ եք դուք, ես ձեր Աստվածն եմ, ասում է Տեր Եհովան։ Ինքը Տեր Հիսուս Քրիստոսը, երբ որ իմիններին ասում է, ես ճանաչում եմ, և իմիններից էլ ճանաչվում եմ, Աստուխոսն ասում է, որ նրանք, որ Տիրոջն են, երբեք էլ նրա ձեռքից ոչ ոք չի կարող առնել։ Տեր Հիսուսն ասում է, որ իր հոր ձեռքից ոչ ոք չի կարող խլել նրանց, որոնք որ իսկապես պատկանում են Աստծուն։ Եվ ահա ես ուզում եմ անմիջապես սահուն կերպով հաջորդ համարը լսենք։ Տեր Հիսուսն ասում է, ինչպես հայրն է ինձ ճանաչում, ես էլ ճանաչում եմ հորը, և իմ անձը դնում եմ ոչխարների համար,
Եվ ուրիշ ոչխաններ էլ ունիմ, որ այս գավիթից չեն, եւ նրանց էլ պետք է բերեմ, եւ իմ ձայնին կլսեն, եւ մի հոտ, եւ մի հովիվ կլինեն։ Ինչպես Եզեկիել 34-ում լսեցինք, որ Աստված խոստանում է մի հովիվ տալ իրենց, որ իսկապես ինքը կհովվի ամենայն արդարությամբ եւ իր անձը դնելով։ Եվ այստեղ կարդում ենք, Տերն ասում է, որ եւ ուրիշ ոչխաններ էլ ունեմ, որ այս գավիթից չեն, Եվ նրանց էլ պետք է բերեմ, եւ իմ ձայնին կլսեն, եւ մի հոտ, եւ մի հովիվ կլինեն։ Հիմա ուշադրություն։ Խնդրում եմ, եթե մինչեւ այս պահը ուշադիր չես լսել, այսուհետ ավելի ուշադրություն դարձրու։ Ինչ էր Գավիթը իրենից ներկայացնում։ Սկզբից ներկայացնեմ Գավիթը որպես շինություն։ Եթե հիշում եք Ելից գրքից, Աստված երբ որ պատվիրեց Խորանը կառուցել, Խորանը բաղկացած էր 3 մասից։ Այն ուներ Գավիթ, սրբարան եւ սրբության սրբոց։ Իսկ ամբողջովին միաժամանակ նաև արտաքին գավիթով էր ինքը շրջապատված, որպես այդպես ցանկապատ, որ ամբողջովին խորանը ներսում էր գտնվում։ Այսպիսով, սկզբից, որպեսի ներքին գավիթը մեկը մտներ, պետք է արտաքին գավիթով ներս մտներ։ Եվ արտաքին գավիթը հենց այն էր, որ ցանկապատում էր եւ իր մեջ ներառում էր խորանը ամբողջովին։ Հետագայում նաև տաճարը, որ նույն խորանի տեսքով կառուցվեց։ Գավիթ արտահայտությունը մենք գիտենք, որ կոչվում է նախասրահ։ Այսինքն սրահ մուտք գործելուց առաջ դու պետք է մուտք գործես սկզբում նախասրահ։ Դա մի հատ միջանցքի նման կարծես միջանկյալ միացենյակ է, որով դու պետք է անցնես եւ միջալուց ասեն, որ խաչաձև էր ինքը, մինչեւ որ դու սրբարան մտնեիր, գավիթից հետո երբ որ դու մտնեիր, ներքին գավիթից հետո ուզենայիր մուտք գործել սրբարան, աջ եւ ձախ կողմերին սենյակներ կային եւ այդ միջանցքն էլ ինքը խաչ էր կազմում։ Ուրեմն ճանապարհը դեպի սրբարան անցնում էր խաչի միջով։ Եթե այդպես նայենք, խաչաձև այդպես հատակագծով շինություն էր դա։ Մենք գիտենք, որ երբ որ Տեր Իսուս խորանի տաճարի վարակույրը ինչ եղավ, պատրվեց։ Պատրվեց եւ դրանով Աստուծո մեզ հրարում է, որ մենք հնարավորություն ունենք բաց երեսով մտնել երկնային խորան եւ երկնքում երկրպագություն անել հավատքով Հայր Աստծո միջև, քահանայական դասի ինչ որ միջնորդություն անհրաժեշտություն չկա, ունենք մի քահանայպետ Տեր Հիսուս, որի թափասուրբ արյան արժանիքներով, որ ինքը մտել է բուն երկնային խորանը, մենք հնարավորություն ունենք մտնելու երկնային խորանը երկրպագելու բուն երկնքում լինող իրողություններով, երկնքում լինողների հետ միասին, որոնք հրեշտակներ, սերովբեներ, քերովբեներ չեն դադարում սուրբ, սուրբ, սուրբ է Զորաստերը ասելով։ Այսպիսի երկրպագություն է Սուրբ Գիրքը մեզ ասում, որ մեզ տրվել է։ Եբրայեցի թուղթը հիշեցնում է այդ մասին, որ մենք չենք մոտեցել շոշափելի սարին։ Մենք մոտեցել ենք երկնայինին, ամեն ինչ, որ այնտեղ նկարագրված է երկրայինը, որ օրինակն էր, որ Տերը Մովսեսին ասեց օրինակի պես ինչպես տեսար շինիր, դրանք բոլորը շուքն էին, որոնք մեզ պետք է հավատքով տեղափոխեին նոր կտակարանյան ժամանակներում, առանց տաճարային երկրավոր շինությունների երկրպագության ատրիբուտների, այդպես ասած, ընկալումներով, հավատքով մենք կարող ենք խոնարհվելով մտնել երկինք եւ թույլ տալ Սուրբ Օգուն, որպեսզի մեզ տեղափոխելով երկնային իրականություն, մեզ հոգում դարձնի, ինչպես Հովանեսը հոգում եղավ, եւ նա ամեն կիրակի էր հոգում լինում։ Նա միայն այդ կիրակի օրը չէր, որ հոգում եղավ։ Դու երբ որ գնում ես պաշտամունքի կիրակի օրը հոգում լինում ես, օ՜, Երանի թե սա հասկանանք, բայց չէ, մարդուն ուղղել են երկրավոր տաճարային, Տերը տաճարային երկրպագությունն ավարտեց, սակայն մենք տեսնում ենք, որ այդ տաճարային երկրպագությունն ավարտելուց հետո, այնուամենայնիվ տաճարներ սկսեցին վեր խոյանալ նորից մարդիկ սկսեցին կառուցել գավիթներ, եւ ես հիմա քեզ հարց եմ տալիս, որտեղ ես ուզում գտնվել, գավիթում, սրբարանում, թե սրբության սրբոցում, քեզ հնարավորություն ա տրված, եւ գավիթը քո այսօր մարմինն ա, իսկ սրբարանը քո շունչը, քո գիտակցությունը, իսկ հոգին սրբարանը, որտեղ Սուրբ Հոգին եկել ա, եւ այդ ծածուկ խորանի ու այդ տաճարի մեջ, քո էության մեջ, ինչպես գրված ա, չգիտեք, որ դուք Աստծո տաճար եք, եւ Աստծո Հոգին ա բնակվում ձեր մեջ, վարվիր քո հետ ինչպես Աստծո տաճարի եւ սրբության սրբոցում, քո հոգու խորքում Աստուն երկրպագի, եւ թող խոսի ինքը քո հոգու հետ, որովհետեւ այնտեղ հանդիպում ունես դու հորդ հետ, եւ այնտեղ ունես լսելիք, որպեսզի լսես Աստուն, եւ նա քեզ հրահանգներ տա, եւ դու առաջնորդվես իրանով։ Օրիգինալ երկրպագության կարգը սա է, ինչ որ Սուրբ Գիրքը մեզ ներկայացնում է։
Եվ հիմա ես էլի եմ ուզում այդ հարցը տալ։ Բավարարվենք մենք Գավիթում մնալու, քիչ հետո մենք ավելի կմանրամասնենք, թե Գավիթ հասկացողությունը նաև երկրորդ ինչ իմաստ ունի։ Ուրեմն Գավիթը դեռևս վերջնական այն տեղը չէ, որտեղ Աստծուն երկրպագողը պետք է ձգտի լինել։ Սրբության սրբոց ենք մենք ուզում տեղափոխված լինել, եւ այդպես էլ արել Աստված մեր համար, թե պետք է գիտությունը դժվարտաբար շատերից ունենք, եւ մենք արդում ենք, որ այս հասկացողությունը, Գավիթ հասկացողությունը, ինչ որ մենք նկարագրեցինք Մովսեսի, Խորանի կամ Սողոմոնի տաճարի օրինակով, Տերն ասում է, որ ուրիշ Գավիթներից կան շատ շատերը, որոնք պիտի ճանաչեն իրեն, եւ ուրիշ ոչխարներ էլ ունեն, որ այս Գավիթիցը չեն, եւ նրանց էլ պետք է բերեն Եվ իմ ձայնին կլսեն, եւ մի հոտ, եւ մի հովիվ կլինեն։ Ինչ գավիթներ են այդ գավիթները։ Եթե մենք ուշադրություն ենք դարձնում Տիրոջ ասած խոսքերին, այնտեղ չի գրված, որ սրբարաններում կամ ուրիշ տաճարներում ինչ որ ոչխարներ ունի, այլ գավիթ բառն է շեշտում, որը նախասրահ է նույնպես կոչվում։ Այսպիսով եկեղեցու ամբողջ պատմությունը մեզ ցույց է տալիս, որ բոլոր այն եկեղեցիները, որ կրոնական մակարդակում են գտնվում, Նրանք գավիթներ են, նորից եմ շեշտում։ Բոլոր այն եկեղեցիները, որոնք կրոնական մակարդակում են գտնվում, եւ եկեղեցու անդամները Աստծո հետ զրուցել չեն կարողանում, այդ հոգիները գտնվում են գավիթում։ Եվ ես երբ որ ասում եմ գավիթում, սա չի նշանակում, այդ կրոնական մակարդակում գտնվողները կարող են լինել այս կամ այն պաշտոնական եկեղեցիներ։ Իհարկե, առաջին հերթին միանշանակ կրոնական մակարդակում գտնվող Եկեղեցիները հենց պաշտոնական այդ եկեղեցիներն են, եւ մեր հայկական լեռնաշխարը ավերված տաճարներով, որ սփռված է ամբողջ մեր հայկական լեռնաշխարը ավերված տաճարներ կան, դրանք բոլորն էլ գավիթներ են համարվում, մարդկային քրիստոնեության ընկալման որոշակի մակարդակներ, որոնցում մարդը արտահայտել է իր երկրպագությունը, բայց միայն իրենց չի վերաբերում, սա վերաբերում է նաեւ հոգեգաստական, ավետարանական եւ այլ անուններով Այն գավիթներին, որտեղ չի ուսուցանվում Աստծո ձայնը կենթանի Աստծո ձայնը լսել։ Ես իր վրա հատուկ շեշտադրում եմ անում եւ անելու եմ այնքան ժամանակ, քանի դեռ իմ այլենակիցները սրա կարեւորությունը չեն ընկալել։ Որպեսզի մենք հասկանանք, որ գավիթն այնքան էլ հաճելի տեղ չէ, Հայտնության 11-րդ գլխի 2-րդ խոսքը։ Եվ իմանանք, որ պատմության մեջ բոլոր գավիթներին այս նույն ճակատագիրն է հասել։ Ամեն գավիթներին Հասել է այս նույն եւ սա միայն այդ մասին չէ, որ մենք կարդում ենք այստեղ, այլ բոլորում, որտեղ որ մենք տեսնում ենք, որ կա կրոնական մակարդակ քրիստոնեության, այս գավիթ հասկացողությունը վերաբերում է իրենց։ Եվ կարդում ենք. Եվ գավիթը, որ տաճարից դուրս է, դուրս գցիր եւ մի չափիր, որովհետեւ նա հեթանոսներին է տրված, եւ սուրբ քաղաքը կող կտան 42 ամիս։ Մի կողմ թողնենք Մարգարության 2-րդ հատվածը, որ ապագային վերաբերող կատարվելիք բան է, բայց մենք այստեղ տեսնում ենք, որ Աստված Գավիթի վրա հաճություն չունի։ Գավիթը այնտեղն է, ինչպես նաև գրված է հեթանոսած Գավիթ, ինչ որտեղ իսկի արտահայտություն ենք տեսնում, եւ Գավիթում մենք տեսնում ենք, որ դեռևս խառնիճաղան ժողովուրդ կարող են լինել։ Սակայն Գավիթից դեպի սրբարան անցնելու այդ ճանապարհին Մենք Տեր Հիսուսից լսում ենք, որ այնուամենայնիվ այնտեղ մարդիկ կան, որոնք անկեղծորեն իրոք փնտրում են Տիրոջը, եւ Տերը նրանց էլ այնտեղից դուրս կբերի, եւ կանցնեն իրենք սրբարանով եւ կմտնեն սրբության սրբոց։ Աշխարհով սփռված ամենատարբեր քրիստոնեական հարանվանություններ եկան, եւ հետարքիրը, որ Տեր Հիսուսն ասում է, որ Պետրոսին, երբ որ ասեց, այս վկայության վրա պիտի կառուցեմ, նա չասեց Պետրոսի, այլ վեմը այն հայտնությունն էր, որ Պետրոսը ստացավ։ Երբ որ ասեց այդ վեմի վրա պիտի կառուցեմ իմ եկեղեցին, նա ի նկատում ուներ Պետրոսի ստացած հայտնությունը։ Իսկ ինչ հայտնություն էր Պետրոսը ստացել։ Հոր հոգին իրեն ասել էր, որ կենթանի Աստծո որդին Քրիստոսը հենց ինքն է, որ կա։ Տեր Հիսուսը, որին Պետրոսը ասեց, երբ Տերը ասեց, իսկ դուք ինչ եք ասում, Պետրոսը դա պատասխանեց, որ դու ես Աստծո Քրիստոսը։ Այո, երանելի էր, Պետրոսը հոր հոգին ներգործեց եւ նա ճանաչեց, եւ Տերն ասեց, ովքեր այդ հայտնությունը Իրենց անձնական կյանքում կունենան հայտնությունը ոչ թե պատմությունը, թե ով է Հիսուս Քրիստոսը, հենց այդ հայտնությունը ունեցողներն են, որ կառուցվելու են վեմի վրա, որովհետև անձնապես ստացել են Աստծո հայտնությունը։ Եվ Աստծո խոսքն ասում է, որ դրանք, ովքեր որ գտնվում են ուրիշ գավիթներում, նրանք էլ Տիրոջ ձայնը վերջապես մեկ օր կզանազանեն, այդ հայտնությունը կունենան Քրիստոսի, եւ նրանք էլ կկառուցվեն վեմի վրա։ Եվ հետարքիր է, որ Տեր Հիսուսն ասում է, իմ եկեղեցին կկառուցեմ։ Սերներ,
իմ եկեղեցին կկառուցեմ արտահայտությունով Տեր Հիսուս Մարգարյանում է ապագայի համար, որ կարող են լինել շատ եկեղեցիներ, բայց իր եկեղեցին, որ ծածուկումն է կառուցվում, ինչպես կարդում ենք Աստծո խոսքում, բոլոր այդ գավիթների միջից իր ձայնը լսողները մեկ օր հավաքվում են եւ Տիրոջ մոտ այդ ծածուկում ձևավորվում է այդ եկեղեցին, նա ամենուր իրանձը ճանաչելի է դարձնում, կապ չունի, որ դու այսօր մենակ ես քո տանը, կապ չունի դու որ շատ հեռու ես ու որևէ եկեղեցի չես հաճախում, քեզ ճանաչում է Աստված, քեզ սիրում է Աստված։ Հայտնության 14-րդ գլխի 4-րդ խոսքն էլ մենք լսենք եւ հետո Գավիթի վերաբերյալ նորից մենք ասելիք կունենանք, որը կարծում եմ ամենայն ուշադրությամբ լսելու դեպքում այսօր դուք կընկալեք, թե իսկապես ինչքան հրամայական ունի այսօրվա քարոզը։ 14-ի 4-ը. Սրանք են, որ կանանց հետ չխառնակվեցան, որովհետեւ կույս են։ Սրանք են, որ գարի ետևից գնում են, ուր որ նա գնա։ Սրանք փրկվեցան մարդկանցից Աստծուն եւ գարին իբրև երախայրի։ Այո, իբրև երախայրի մենք հավատում ենք, որ Պենտեկոստե օրը 144,000-ն էլ լցվել են Սուրբ Հոգով, փրկվել են եւ այստեղ ցուցակը կա իրենց, թե որ ցեղերից ինչքան էին, հարցը սա չի, որ եղած լինի, բայց ամեն մի մարգարեություն իր հատուկ մեկնությունը չունի եւ այս մարգարեությունը ունի նաեւ մեր համար ուսուցողական խիստ կարեւոր նշանակություն։ Մենք տեսնում ենք, որ այս 144,000-ը կույս են կոչվում եւ նրանք գարի ետևից են գնում, ուր որ նա է գնում։ Եմ ցանկ փրկվել են մարդկանցից Աստուն եւ Գարին իբրև երախարի լինելու։ Հիմա անցնենք առաջ, միթե փրկվածները առաջի հատվածի կարեւորությունը չպետք է իրենց կյանքում ունենան, այսինքն որ նրանք էլ չխառնակվեն կանանց հետ ու մնան կույս։ Ինչի մասին ենք ուզում խոսել։ Խնդիրը ոչ թե այն մասին է, որ մենք տարածիորեն ենք սա հասկանում, որ այս անձնավորությունները ամուսնացած չէին եւ վերջապես ասենք իրենց անձերը անարատ պահպանել էին Աստծո համար մարմնավորապես ընկալման տեսանկյունից, իհարկե մենք այդպես չենք հասկանում։ Աստծո խոսքի մեջ, երբ որ կարդում ենք, սրանք են, որ կանանց հետ չխառնակվեցան, կանանց հետ չխառնակվեցան արտահայտությունը հուշում է քրիստոնեական հարանվանությունները, տարբեր անուններով կոչվողներ, ովքեր որ իրենց եկեղեցներում, ուզում եմ այս մասը շատ ճիշտ հասկանան, այն հովիվները, որ այդ եկեղեցու մեջ դարձել են հիմնականում գերիշխող դիրք ունեցող անձիկ եւ եկեղեցու անդամները շատ ավելի հովիվների հետ են կապված, քան Քրիստոսի հետ, նրանք այլևս կույս չեն։ Սա ես համարձակ եմ ասում, որովհետեւ Պողոս Առաքյալը 2 Կորինթացի 11-րդ գլխում պատահական խոսքեր չի ասում նա, երբ որ մենք կարդում ենք, թե ինքը ինչպիսի երկյուղով է գործում եկեղեցիներում եւ իր նպատակը որն է, որ եկեղեցու անդամները հանկարծ չլինի, իր անձը այնպես թմբկահարեն, այնպես հրճակեն, որ հանկարծ Տիրոջ գառների սերը, որ իր նկատմամբ ունեն, հանկարծ գողացած չլինի ինքը, եւ եթե որևէ մեկը այդ պրոցեսի մեջ այդ գործողությունը կատարում է, ապա ինքը Աստծո հարց եկեղեցու, Քրիստոսի հարց եկեղեցու հետ վարվում է անարգաբար, ինչպես մեկը կույսի նկատմամբ կվարվի։ 11:2-ը Առաքյալն ասում է. «Վասնզի, ձեզ համար նախանձավոր եմ Աստծո նախանձովը, որովհետև ձեզ մի մարդի նշանեցի, որ մի սուրբ կույս կանգնեցնեմ Քրիստոսի առաջին»։ Ահա Պողոսի սկզբունքը. «Նախանձավոր է Աստծո նախանձովը, որովհետև ձեզ մի մարդի նշանեցի, որ մի սուրբ կույս կանգնեցնեմ Քրիստոսի առաջին»։ Պողոս Առաքյալի նպատակը սա է, որ հանկարծ մարդոց մոտ որևէ մեկը չպարծենա եւ իր անձով էլ որևէ մեկը չպարծենար, եւ շատ զգուշություն էր ցուցաբերում, եւ հայտնության գրքում էլ, երբ որ մենք կարդում ենք, որ այս անձնավորությունները, որոնք Հիսուսի հետ էին շրջում, կանանց հետ չէին խառնակվել, եւ սա հուշում է այն մասին, որ այն եկեղեցիներում, որտեղ որ նորից եմ գրկնում, կրոնական սկզբունքներն են իշխում և կրոնական հեղինակությունները ավելի բարձր դիրքում են, քան Քրիստոսը, այսպիսի ազնվորությունները գողացել են մարդկանց սրտերը Քրիստոսից, ասել է, թե նրանց սերը առաստված փոխարինվել է իրենց եկեղեցների առաջնորդներով։ Ոչ մի դեպքում Սուրբ Գիրքը չի ասում, որ մենք մեր եկեղեցու առաջնորդներին չպտի սիրենք, ավելին չպտի պատվենք և նրանց համար հոգ չպտի անենք, նման բան չենք ասում։ Սակայն ուշադիր պիտի լինենք, որ առաջին տեղում միշտ Քրիստոսը պետք է լինի։ Այսպիսով, երբ որ մենք կարդում ենք այս ամենը, ակամայից հասկանում ենք, թե Տեր Հիսուսն ինչ է ասում։
Ասում է, որ ինքը ուրիշ գավիթներում էլ ունի ոչխարներ։ Եվ ինքն ասում է. Ես ուրիշ ոչխարներ էլ ունեմ, որ այս գավիթիցը չեն։ Այս գավիթիցը չեն, արտահայտությունը մեզ հուշում է նաև այն, որ Տեր Հիսուսը նկատի ունի, որ հրեա չեն։ Երրորդ մեկնությունը գավիթի վերաբերյալ տալիս ենք հետևյալը, որ այդ գավիթից չլինողները հեթանոսած ժողովուրդը կլինեն, այսինքն այլ ժողովուրդներ, որոնց Աստված կճանաչեցնի իր անձը։ Եվ դրա համար ես ուզում եմ Հովանու 12-ի 33-ը լսենք, որ այդպես էլ հրեաները դա չէին հասկանում, թե Տեր Հիսուսը ինչի համար է եկել աշխարհ, որովհետև նա աշխարհ է եկել, որպեսզի համայն աշխարհի մարդկության համար զոհ լինելով մարդկությանը փրկեր, իսկ հրեաները գիտեին, թե Մեսիան միայն իրենց համար է։ Հովանու 12-ի 32-ի «Եվ երբ որ բարձրանամ երկրիցը, ամենքին կքաշեմ ինձ մոտ»։ Տեր ասում է, երբ որ բարձրանամ երկրիցը, ամենքին կքաշեմ ինձ մոտ։ Արդյոք դու այսօր քո սիրտը տրոփյունով սպասում ա դեպի երկինք գնալու այդ ճանապարհին, սպասում ա Քրիստոսին և կարոտով ու երանությամբ ես սպասում այդ օրվան, թե երբ պիտի դու միանաս երկնքին։ Օ՜, երանիդ է, երանիդ է։ Եվ ես, երբ որ բարձրանամ երկրից, ամենքին կքաշեմ ինձ մոտ, և այս ասում էր, որ ցույց տա, թե ինչպիսի մահով պիտի մեռնի։ Ռոմեացի 15-ի 8-ից 12-ում մենք լսում ենք կրկին, թե հրեայի առավելությունը որն է, կամ ընդհանրապես առավելություն ունի, թե չունի։ Եվ այստեղ պարզվում է շատ հետաքրքիր բան, որ հրեաները այնուամենայնիվ շատ դժվար էին ընկալում, 15-ի 8-ից 12-ը։ Բայց ասում եմ, թե Հիսուս Քրիստոսը թլպատության սպասավոր եղավ Աստծո ճշմարության համար, որ հայրերի խոստումները հաստատեն։ Բայց հեթանոսները ողորմության համար փառավորում են Աստծուն, ինչպես գրված է, թե սրա համար կգոհանամ քեզանից, հեթանոսների մեջ և քո անունին սաղմոց կասեմ։ Եվ դարձյալ ասում է, ուրախացեք ով հեթանոսներ, նրա ժողովրդի հետ, և դարձյալ օրհնեցեք Տիրոջը ամեն հեթանոսներ, և գովեցեք նրան ամեն ժողովուրդներ։ Եվ դարձյալ Եսայան ասում է, Հեսեի արմատը կլինի, և նա, որ հեթանոսների համար իշխան կկանգնի, նրան հույս կդնեն հեթանոսները, և հույսի Աստվածը լեսնեց ես ամեն ուրախությունով և խաղաղությունով հավատալու մեջ, որ հույսով ավելանակ Սուրբ Հոգու զորությունով է։ Այստեղ մենք քանի անգամներ հեթանոս բառը լսեցինք, որ Աստված հեթանոսներին էլ ինքը կանչում է, որ հրեաների այսպիսի ուրացումով, Հիսուսին ասենք մերժելով, դուր բացվեց հեթանոսների համար էլ, և Աստված բոլորին էլ, կարելի ասել, հեթանոսած այդ գավիթների միջից էլ, տարբեր ազգերի միջից էլ, ունի այսօր իրեն հետևորդներ և զավակներ։ Մաղաքի Մարգարության 1:11-ում ավելի կոնկրետ է ասվում. Դուք այսօր հնարավոր է մտածեք, որ ովքեր քրիստոնյա չեն, ովքեր մեր նման չեն մտածում, ովքեր ավետարանական չեն, հոգեգալստական չեն, այս կամ այն ընկալումների շրջանակներում եք դուք մարդկանց դատում և մտածում, փրկված են թե փրկված չեն։ Ապա այս համարը լսիր և փորձիր մտածել մի փոքր, ինչպես է Աստված ընդհանրապես ազգերի ու ժողովուրդների մեջ գործում։ Մաղաքի առաջի գլուխ 11 խոսք, որովհետև արեգակի ելքիցը մինչև նրա մուտքը մեծ է իմ անունը ազգերի մեջ, և ամեն տեղ իմ անվանը խունք և Սուրբ Ընծա է մատուցվում, որովհետև մեծ է իմ անունը ազգերի մեջ, ասում է զորաց Տերը։ Ինչպիսի հայտնություն։ Այստեղ մենք կարդում ենք, որ արեգակի ելքից մինչև նրա մուտքը մեծ է իմ անունը ազգերի մեջ, ինչպես թե Տեր երկրի վրա 5000 լեզվով խոսում են, նրանցից շատ շատերը չեն, որ քրիստոնյա են կոչվում, պաշտոնապես քրիստոնյա շատ քչերն են համեմատաբար ուրիշ կրոնների խոսում, բայց մենք այսօր այստեղ լսում ենք, որ ամեն տեղ իր անվանը խունք և Սուրբ Ընծա է մատուցում, ամեն տեղ, որովհետև մեծ է իմ անունը ազգերի մեջ։ Սա կարող ենք ես ու դու հասկանալ, ոչ մի դեպքում էլ չեն կարող հասկանալ։ Մենք չենք կարող հասկանալ, թե ինչու ազգերի ժողովուրդների մեջ Աստված իր անունը հրճակել է տալիս, բայց մենք տեղյակ չենք շատ հաճախ այդ ազգերի մեջ, թե ինչպես է իր հայտնությունը բերում։ Նորից կբերի իր որդու հայտնությունը, բայց ինչ կերպերով, ինչ ձևով սա նորից ծածուկում ձևավորվող գործընթաց է, որ ինձ և քեզ չի վերաբերում բացարձակապես։
Վերադառնալով Հովաննու 10-րդ գլխի մեջ, Տեր Հիսուս Քրիստոսի խոսքերին ուզում եմ շահունակենք այն ամենը։ Մենք լսեցինք Դավիթների մասին, բայց դեռելի չենք ավարտել։ Շահունակենք ու կտեսնենք, որ իսկապես հրամայական կա ճշտելու մեր դիրքը, իմանալու, որ այսօր Աստված ուզում է մեզի տեսնել իր հետ սերտ հաղորդակցության մեջ, եւ Աստծո հոգին հենց դրա համար է եկել ամեն մեջ։ Հովաննու 10:17-ը լսենք։ Նրա համար իմ հայրը սիրում է ինձ, որ իմ անձը դնում եմ, որպեսզի դարձյալ առնեմ նրան։ Ինչու է հայրը սիրում։ Ինչու է հայրը սիրում իր որդուն։ Մենք կարդում ենք պատճառը մեկնա, որովհետև որդին նաև պատրաստ է իր անձը դնելու եւ դնում է։ Եվ հիմա հարց. Արդյոք մենք ուզում ենք Աստծո հայր Աստծո կողմից սիրված լինել։ Հայր Աստծո կողմից իմ սիրված լինելու չափանիշը, որպեսզի նա ինձ սիրի, երբեք ու երբեք հոգևոր գործունեությունը չի, անգամ ողորմությունները չէ, գթությունները չէ, իմ գործը չէ, որ Աստված ուզում է տեսնել եւ ասել. Ապրես, ես տեսա, լավ գործ ես անում ու ես քեզ հավանում եմ։ Աստված նայում է, թե որքանով է ինձ, որքանով եմ ես իմ անձը ուրացել։ Առաքյալն ասում է, եթե իմ անձը կրակի էլ տամ, ամեն ողորմություններ էլ անեմ, հրաշքներ, բժշկություններ էլ սեր չունենամ, ոչինչ չեմ, այդ սերն ամ ես դիպում, որ Աստծո խոսքն ասում է։ Աստծո սերը մեր մեջ ստիպում է սա մտածել, որ եթե մեկը մեռավ բոլորի համար, ապա բոլորն են պարտավոր են այդ մեկի համար ապրել։ Եվ այսօր Տեր Հիսուսը մեզ համար օրինակ է։ Ուզում եմ նաև այդ ուրախության մասին ասել, որ Տեր Հիսուսը իր անձը, որ դնում է իր ոչխարների համար, չի դնում հոր հրահանգով։ Եվ ինքն ասում է, որ ինքը հոժարաբար է դնում այդ իր անձը։ Ինչի է հոժարաբար դնում իր անձը ոչխարների համար։ Եվ այստեղ կարդում ենք, շատ պարզ ասում է. Նրա համար իմ հայրը սիրում է ինձ, որ իմ անձը դնում եմ, ինքն է դնում, որպեսզի դարձյալ առնեմ, ոչով նրան վեր չի առնում ինձանից, այլ ես ինքս եմ ինձանից դնում նրան, ինքս։ Այսինքն ինձ հայրը չի հրամայել, մարդ դարձիր և գնա աշխար, երբեք նման բան չկա, հայրը որդուն առավելապես սիրում է անձը դնելու համար, եւ իրոք, երբ որ մենք ուշադրություն ենք դարձնում, Տեր Հիսուսի սերն է ստիպել իրեն մարդանալ։ Եվ ոչ թե որ հայրն է Հիսուսին ինչ որ մի հատ գործ հանձնարարել, որ անի։ Կարդում ենք Արագած գրքի 8:30-31-ը, որը պարզ խոսում է այն մասին, թե ինչ էր տեղի ունեցել երկինք երկիրը ստեղծելու ժամանակ։ Եվ դեր ոչինչ չէր արարվել, Տեր Հիսուսի մասին գրված է, որ հոր մոտ ինքը ճարտարապետ էր։ Արարիչն Աստված է, հայրը։ Բայց հայրը իմաստությամբ լցրած իր որդուն, ինչպես գրված է Արագած գրքում 9-րդ գլխում իմաստության մասին, որ դարձյալ դա Տիրոջն է վերաբերում, ուրիշ տեղերում էլ մենք կարդում ենք այդ մասին, որ Տիրոջ վրա 7 հոգիներ էր հանգչած, եւ մենք այստեղ լսում ենք Տեր Հիսուսը ուրախանում է այդ ամբողջ ստեղծագործության process-ը տեսնելով։ Արագած 8-րդ գլխի 30:31-ում մենք լսում ենք. Այն ժամանակ ես նրա կրտին ճարտարապետ էի, եւ նրա ուրախությունն էի ամեն օր զվարճանալով նրա առաջին ամեն ժամանակ։ Ճարտարապետը ուրախանում էր հոր մոտ ամեն ժամանակ, զվարճանում էր։ Ինչով էր զվարճանում, ինչով էր ուրախանում։ Աստծո ստեղծագործություններով ուրախանում էր։ Երբ հայրը հրահանգում էր, անմիջապես կատարվում էր, ստեղծվում էր, պրոցեսներ էր տեղի ունենում։ Ուրախանում էի նրա երկրի աշխարհքումը եւ իմ զվարճությունը մարդկանց որդիների հետ էր։ Եվ ահա, դեռևս ես ու դու աշխարհ չեկած, դեռևս Ադամը չստեղծված երկրի վրա, արդեն որդին տեսնում էր այդ ամենը, ուրախանում այս օրերի համար, ուրախանում մարդկանց որդիներով, իսկ Սուրբ Գիրքն ասում է, որ Աստծո հավատն ունեցեք, որ չեղած բաները եղածի պես է սեպում, եւ Տեր Հիսուսը այդքան բաները տեսած լինելով դեռևս երկրի վրա Ադամը չմեղանչած, չստեղծված անգամ, Ադամի մեղանչումից հետո դարձյալ ինձ ու քեզ շատ սիրելով հոժարաբար է գալիս այնինչ, որ առարչագործությունից առաջ ուներ, տեսնում էր, եւ ասում է այն փառքը, որ ես քո մոտ ունեի, այնինչ, որ ինքն ուներ, ինքը ուրախությամբ գալիս է, որպեսզի դա ձեռք բերվի նորից, որովհետեւ եթե նա կար Աստծո նախասահմանության մեջ, ապա որպեսզի ռեալ իրականություն դառնար, Տեր Հիսուսին անհրաժեշտ էր, որպեսզի գար եւ այդ ամենը իրողություն դարձնելու համար մեզ փրկագներ իր Սուրբ Արյունով։
թող Տիրոջ անունը փառավորվի, Փառք Իրան։ Եվ երբ որ մենք այսպես նայում ենք, որ Տեր Հիսուսը ինչպես է իր անձը դրել ոչխարների համար, Սուրբ Գիրքն ասում է, որ մենք էլ պետք է այդպես միմյանց համար մտածողներ լինենք, որ անձնուրացությունը ամենաբարձրագույն, ասենք, երկրպագությունն է, որ Աստված մարդուց ակնկալում է։ Ոչ ոք վեր չի առնում Տիրոջից այդ իրակյանքը, և ոչ ով նրան վեր չի առնում ինձանից, այլ ես ինքս եմ ինձանից դնում։ Ես իշխանություն ունեմ նրան դնելու և իշխանություն ունեմ նրան դարձյալ առնելու։ Այս պատվերը առա իմ հորիցը։ Ուրեմն Տեր Հիսուսը այս պատվերը առել է իր հորից։ Որ պատվերի մասն էր խոսքը։ Սա, որ որդիս դու մարնացյալ գնում ես աշխարհ։ Բայց իմացած եղիր, դու քո անձը կարող ես դնել և քո անձը կարող ես չդնել կամ էլ նորից քո հարություն առնելը լինելու է դարձյալ քո կամքով։ Բացատրեմ, թե ինչու է այսպես։ Մենք կարդում ենք Աստծո խոսքում, որ Տեր Հիսուսը երբ որ խաչի վրա էր և ասեց ամեն բան կատարվեցավ, և բարձր ձայնով ինքը աղաղակեց և ասեց Հայր, իմ հոգին քո ձեռքերի մեջ եմ ավանդում։ Եթե Տեր Հիսուսը իր հոգին չավանդեր հորը, նա խաչի վրա այնքան կմնար, քանի դեռ այդ խոսքերը չէր ասի, որովհետև գրվածն ասում է, որ ինքս ինձանից եմ դնում նրան։ Եվ Սուրբ Գիրքն ասում է այդ մասին, որ Տեր Հիսուսն ասեց, իմ հոգին քո ձեռքերի մեջ եմ ավանդում։ Սա իշխանության մասին է խոսում, որ կարող է ինքն իր հոգին հանձնել հորը, և նոր այդ հոգին կարող է գնալ դեպի Հայրը։ Եվ իրոք Տեր Հիսուսի էության միջից մենք այդ արտահայտությունը, որ լսում ենք, մենք հասկանում ենք, որ խաչի վրա անգամ ինքը մեծ իշխանություն ունի։ Մեծ իշխանություն ունի։ Եվ այստեղ Տերը այդ մասին ասում է։ Վերջում ես ուզում եմ կրկին անգամ ձեզ հիշեցնել, որ գավիթում չմնանք, եթե գավիթում ենք, ջանք անենք սրբության սրբոց թափանցելու։ Եվ ես մի օրինակով ուզում եմ ցույց տալ երկերկոցի, թե իսկապես այսօր աշխարհում տարբեր եկեղեցիները ինչպիսի կարգավիճակում կարող են լինել, որպեսզի մենք էլ, յուրաքանչյուրս էլ մեզանից կարողանանք զգտողներ լինենք գտնվելու այն միջավայրում, որտեղ Աստված ինքը ներկա է և իր զավակների հետ հաղորդ է։ Երկերկոցի մեջ կարդում ենք. 60 են թագուհիները, 80 են հարճերը, օրիորդներին թիվ չկա։ Մեկ հատիկ է իմ աղավնին, իմ կատարյալը, նա միամոր է, նա ընտրված է իր մոր համար, աղջիկները տեսան նրան և նրան երանեցին, թագուհիներն էլ ու հարճերն էլ գովասանեցին նրան։ Ո՞վ է այդ, որ նայում է արշալույսի պես, գեղեցիկ է լուսնի նման, մաքուր արեգակի պես, ահարկու դրոշակակիր զորքերի պես։ Ուրեմն սեներ մենք էստեղ տեսնում ենք, 60 են թագուհիները։ Ովքեր են այդ թագուհիները? Պաշտոնական եկեղեցիները, աշխարհի բոլոր իշխանություն ունեցող քրիստոնեական եկեղեցիները, կրոնական այդ դասը, որ ներկայացնում են խոշոր, 80 են հարճերը, դրանք բոլոր նրանք են, ովքեր սպասարկում են այդ թագուհիներին, և սրանք կարող են լինել, արդեն իսկ համարձակ կարող ենք ասել, որ սրանք մի ժամանակ նրանք են եղել, որոնք բնականաբար ինչ-որ իմաստով եղել են ավելի իրենց կարգավիճակով ոչ ծառայության լուծի տակ, հարճերը ծառայում են թագուհիներին, հարճերը ծառայում են պալատուն, և այս հարճերը սպասարկում են թագուհիներին։ Մի ժամանակ ավետարանական շարժման բավական մեծ թվով եկեղեցիներ, իրենք իրենց անձերը մաքուր այդպես սուրբ էին պահում, բայց այսօր 60 թագուհիներին, պաշտոնական այդ եկեղեցիներին սպասարկողներ են հանդիսանում։ Օրիորդներին էլ թիվ չկա, սրանք էլ այն խմբերն են, որոնք սիրում են իրենք իրենց դուր գալ, օրիորդները սիրում են իրենք իրենց դուր գալ, այսպիսի հարանվանություններ էլ գոյություն ունեն քրիստոնեական, որոնք շատ են սիրում իրենք իրենց մասին խոսել և թմբկահարում են իրենց, և շատ են իրենք իրենցով այդպես ասած հրճվում և ուրախանում, բայց գրվածն ասում է մեկ հատիկ է իմ աղավնին, և այդ աղավնուն դուք չեք գտնի ոչ թագուհիների մեջ, ոչ հարճերի մեջ, և ոչ էլ օրիորդների մեջ։ Մեկ հատիկ է իմ աղավնին, իմ կատարյալը, նա միամոր է, նա ընտրված է իր մոր համար, աղջիկները տեսան նրան և նրան երանեցին, հանկարծ գալու է մի պա, հափշտակությունից առաջ հարս եկեղեցին ի հայտ է գալու։ Ինչ է կոչվում հափշտակություն, գիտեք,
Այդտեղ ինչի է կոչվում հափշտակություն։ Որտեւ այսօր Սատանան Քրիստոսի եկեղեցու անդամներին չի ճանաչում։ Նրանք ծածուկում ձևավորվող հոգիներ են։ Բայց հափշտակության պահը երբ որ գա, մի ակնթարթում Սատանան ինքը տեսնելու է։ Եվ դրա համար Տերը մեջտեղից, ինչպես որ մի տեղից անմիջապես ինչ որ մի բան վեր են առնում, ակնթարթորեն հափշտակելու է, որ չարը հանկարծ այդ սրբության, այդ մաքրության մեջ գտնվող այս մեկ հատիկ աղավնին, որ տիրոջ հարսն է լինելու, հանկարծ նրան չկարողանա վնասել, եւ Տերը միանգամից վերցնում է։ Բայց ինչ մինչև վերցնելը հանկարծ պարզվելու է, որ տեսնելու են իրենց 60 թագուհիները, տեսնելու են բոլոր նրանք, ովքեր շրջապատում կային, հարճերը, եւ հետեւյալ խոսքերն են ասելու. Ով է այդ, որ նայում է արշալույսի պես, գեղեցիկ է լուսնի նման, մաքուր արեգակի պես, ահարկու դրոշակակիր զորքերի պես, ահա ինչ հատկանիշ պիտի ունենա Աստծո եկեղեցին։ Ուրեմն արշալույսի պես ինքը, երբ որ դուրս է գալիս փողոց քրիստոնյան, նրա դեմքին, նրա էությունից Աստծո լույսը պիտի իսկապես արտացոլվի։ Գեղեցիկ է լուսնի նման, մաքուր է ինքը արեգակի պես, արեգակը, որի վրան բիծ չունի, ահարկու դրոշակակիր զորքերի պես, այդ իր սրբության ու մաքրության հետ միասին շրջապատը իրոք հնարավոր է նաև սարսափի և վախենա այդ անձերից։ Ինչի? Որովհետև Աստծո սրբությունը մեղավոր աշխարհի համար սարսափ է բերում։ Աստծո սրբությունը լույսը խավարի սարսափն է։ Աստված թողորթնի, որ մենք կարողանանք սրբության այնպիսի կարգավիճակ ունենալ, որ մեր ներկայությունը Ֆիլիպոսի նման, երբ որ Ֆիլիպոսը ավետարանում էր, խոսում էր, դևեր աղաղակելով դուրս էին գալիս մարդկանցից, այսօր պետք չի, որ շատ ժամեր շարունակ դիվահարի վրա ընդհատ հրամաններ անես, դու սուրբ կյանքով ձգտիր ապրել, և արդյունքում դու կտեսնես, թե քո շրջապատում ինչպիսի մաքրման աշխատանք է գնում։ Թող Աստծո ողորմությունը մեր կյանքում լինի, Աստծո օրհնությունը մեր կյանքում առավելապես լինի, որպեսզի մեզանից յուրաքանչյուրը այս տողերը կարդալով, որովհետև հիմնական միտքը ես Հովանու 10-րդ գլխի իմ մտքի իմեյության մեջ սա է դրոշմված, որ իմիններիցն էլ ճանաչվում եմ ես, մենք լինենք այդ Տեր Հիսուսի իմինների ցուցակում, որ Տերն ասեց, իմիններին ճանաչում եմ, իմիններիցն էլ ճանաչվում եմ։ Այո, անգամ Դևը թող ներսից ասի, որ քեզ ճանաչում եմ, ինչպես Պողոսին էր ճանաչում, Տեր Հիսուսին էլ գիտեր։ Մենք մտածում ենք, որ դա անհնար է այսօր մեր օրերում էլ, որ մենք այնպիսի սրբության կյանք ապրենք, որ չարը Սատանան սարսափի իսկապես սուրբից և նրան ճանաչի նույնիսկ անունով։ Մաղթում են, որ Աստծո կողմից, որ դու ճանաչվել ես արդեն որպես որդի, նույնպիսի ճանաչողություն էլ դու ունենաս Աստծո հանդեպ, սերտ հարաբերություն ունենալով այս երկրի վրա ավելի հաղթական կյանքով ապրել։ Տերը օրհնի քեզ, Աստված ձեր հետ։